Բարև ձեզ, Արարատ Նյուզ-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն են, տաղավարում աշխատում է Նանե Արզումանյանը։ Ջրի ճգնաժամն արդեն Հայաստանի Հանրապետությունում է։ Այսօր կառավարության նիստի ժամանակ հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ժամանակն է կամ գուցե անցել է այդ ժամանակը, որ անհրաժեշտ է բոլոր մակարդակներում ջրի նկատմամբ մեր վերաբերմունքի փոփոխություն։ Քանի որ ըստ էության ջրի ճգնաժամն արդեն Հայաստանի Հանրապետությունում է, այս մասին այսօր կառավարության հերթական նիստին ասաց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ջրի ճգնաժամը գլոբալ բնույթ է գրում, իսկ Հայաստանում այդ ճգնաժամը խորանում է ենթակառուցվածքների ըստ էության բացակայությամբ կամ մաշվածությամբ եւ երկրորդը ջրի նկատմամբ մեր ունեցած վերաբերմունքով։ Ես նախ կարծում եմ, որ եթե մենք այսպես քարտեզագրենք եւ շրջենք բնակավայրերով, մարզերով, ինչը ես հիմա անում եմ, մեծ անակնկալի կգանք, թե ջրի պրոբլեմը ինչ մեծ ծավալների է։ Մենք ոչ մեկս չենք պատկերացնում, կամ համեն դեպս մեզնից քչերն են պատկերացնում, թե ջրի պրոբլեմը Հայաստանի Հանրապետությունում ինչ ծավալի է, իսկ ջրի պրոբլեմը ահռելի ծավալի է։ Այսօր կառավարության նիստի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը խոսել է Հայաստանի Հանրապետություն այցելած զբոսաշրջիկների թվի մասին։ Նախորդ երկու տասնամյակների ընթացքում ոլորտում ըստ էության էական փոփոխություններ են տեղի ունեցել, բնակավառը էականորեն զարգացել է եւ դինամիկ զարգացման զուգընթաց առաջ են եկել բազում նոր մարտահրավերներ։ Մի կողմից էականորեն փոխվել է Հայաստան այցելող ներգնա զբոսաշրջիկների հոսքերը։ Այս առումով տվյալ տարվա առաջին կիսամյակում մենք գրանցել ենք 30%-ից ոչ թե նախորդ տարվա նկատմամբ, այլ մեր լավագույն զբոսաշրջային տարին համարվող 2019 թվականի նկատմամբ։ Նախորդ տարվա առաջին կիսամյակի համեմատ մենք ունենք աննախադեպ 68%-աճ։ Այս տարվա մեր ընթացիկ թվերը ցույց են տալիս, որ եթե մենք կարողանանք այնպիսի ծառայություններ մատուցել, որ Հայաստանից վերադարձած զբոսաշրջիկը Հայաստան այցելելու խորհուրդ տա նաև ուրիշներին, դա շատ իրատեսական խնդիր է։ Իհարկե զբոսաշրջության ոլորտը այնպիսին է, որ միայն զբոսաշրջության ոլորտով զբաղվող կազմակերպությունների չէ կախված ամեն ինչ։ Շատ կարևոր է տրանսպորտային ծառայությունները։ Այս առումով ես կարծում եմ, որ օրինակ մասնավորապես տաքսիների ծառայության ստանդարտի բարձրացումը ունի առանցքային նշանակություն։ Առաջիկայում մենք շատ լուրջ խնդիրներ պետք է լուծենք մեր օդանավակայանի հետ, որովհետև ըստ էության ես այս վերջերս տեղեկանք ստացա, որտեղից բխում էր, եթե ես ճիշտ եմ հիշում թվաբանությունը, նախորդ տարվա, այս տարվա առաջին կիսամյակը, նախորդ տարվա առաջին կիսամյակի նկատմամբ ուղևորա շրջանառությունը, այսինքն օդանավականից օգտված ուղևորների թիվը համարյա կրկնապատկվել է, ընդ որում ավելացել է մոտավորապես 1.200.000-ով։ Դուք պատկերացնու՞մ եք, ինչ թիվ է Հայաստանի Հանրապետության համար։ Այս նշանակում է, որ մեր օդանավակայանը ըստ էության արդեն աշխատում է իր հնարավորությունների եզրին կամ այդ հնարավորությունների եզրից մի փոքրել այն կողմ։ Բայց սա ուղղակի պարզ հարց չէ, և մենք այստեղ ոլորտում ռազմավարական նշանակության որոշումներ կայացնելու անհրաժեշտություն ունենք և մենք այդ որոշումները պիտի կայացնենք։ Մյուս կողմից մենք պետք է այնպես անենք, որ զբոսաշրջային հոսքերը ընդունելու ենթակառուցվածքներ գոյանան նաև մարզերում, ինչը պիտի ուրախությամբ արձանագրեմ, որ տեսնում ենք։ Հիմա ակնհայտ է, որ Հանրապետության մարզերի մի զգալի մասը շատ ակտիվորեն զարգանում է այդ առումով, ես զբոսաշրջային ենթակառուցվածքներն են զարգանում, և պետք է ուրախությամբ ընդգծել, որ այստեղ էլ մեր բազմից եմ ասել, մեր գործարարների, ձեռներեցների, ընդհանրապես Հայաստանի ժողովրդի տաղանդը շատ վառ կերպով արտահայտվում է, և մենք այստեղ ունենում ենք նորանոր դրսևորումներ։ Շատ կարևոր եմ համարում նաև, որ մենք այլ առիթով զարգացնում ենք անկանխիկ շրջանառությունը, և նույնիսկ գյուղերում ամեն ինչ անում ենք, որպեսզի բանկային քարտերով վճարելու հնարավորությունը լինի։ Զբոսաշրջության զարգացման առումով ես շատ կարևորում եմ ոստիկանության և պարեկային ոստիկանության և փրկարար ծառայության արդյունավետ աշխատանքը, որովհետև երբ որ օրինակ զբոսաշրջիկը
հաճախակի ոստիկանական մեքենա է տեսնում շրջագայելիս, դա իր վստահությունը եւ կոմֆորտի մակարդակը մեծացնում է, որովհետեւ գիտի, եթե հանկարծ ինչ-որ բան այնպես չլինի, ինքը հնարավորություն կունենա եւ մոտակայքում կան ոստիկաններ, որոնք կարձագանքեն իր համար առաջացած problemin, iarcă amenș pe canal, vor avea probleme de ce țăcăn. Spasum în Azerbaijani Kohmic paimana vorbațuțian, hraparakain hastat mane. Varșapete Hosele 361 tonna humanitar ocnuțian masin, vor gătnăvume la Chini Mijanski mod. Azerbaijana coptoren xachtelov 2020 tvakani noiembrin Yerakom haytarutyan 6-rd ketă Aporinabar, Arkhelaphakume, այդ հումանիտար բեռների մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Հիշեցնեմ, Հայաստանի կառավարությունը Լեռնային Ղարաբաղ մարդասիրական բեռներ ուղարկելու որոշում կայացրեց այն բանից հետո, երբ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն հայտարարեց իր կողմից Լեռնային Ղարաբաղ հումանիտար բեռներ տեղափոխելու անհնարինության մասին, քանի որ Ադրբեջանն ապօրինաբար խոչընդոտում է նաև այդ ջանքերին։ Ադրբեջանը համառորեն շարունակում է պնդել, թե Լաչինի միջանցքի փակման պատճառներից մեկը սույն թվականի հունիսի 15-ին, ինչպես ինքն է ձևակերպում, հայկական կողմի ռազմական սադրանքն է։ Հիշեցնեմ, այդ օրը Ադրբեջանը փորձել էր դրոշ տեղադրել Հակարի կամրջի եզրին Հայաստանի տարածքում, արժանանալով Հայաստանի սահմանապահ զորքերի օրինական հակազդեցությանը։ Հենց Ադրբեջանի վերը նշված գործողությունն է սադրանքը, առավելի վսայն պայմաններում, երբ երկու երկրների միջև սահմանազատման և սահմանագծման աշխատանքները դեռ մեկնարկի փուլում են։ Տարբեր տեղերում ինքնակամ և հաճախ ուժի գործադրմամբ դրոշներ դնելու Ադրբեջանի գործելակերպը սահմանազատման և ընդհանրապես խաղաղ գործընթացը վիժեցնելու գործողության է նման։ Նախորդ օրը սա երևաց նաև Ադրբեջանի նախագահի Euronews-ին տված հարցազրույցում։ Հայտարարելով, թե իբր Ադրբեջանը Հայաստանից տարածքային պահանջներ չունի, Ադրբեջանի նախագահն ասում է, թե Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանները որոշված չեն։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանները որոշվել են 1991 թվականի Ալմատի հռչակագրով և դա վերահաստատվել է 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրահայի քառակող հանդիպման արդյունքներով, որտեղ Ալմատի հռչակագիրն ընդունվել է որպես երկու երկրների միջև սահմանների սահմանազատման և սահմանագծման հիմք։ Տպավորություն է ստեղծվում, թե Ադրբեջանի պլանը հետևյալն է. Հայաստանի և Ադրբեջանի միջև Ալմատի հռչակագրով ֆիքսված սահմանը վիճարկելու տեղ թողնող դրույթներով խաղաղության պայմանագիր ստորագրել և հետագայում արդեն սահմանազատման և սահմանագծման գործընթացում տարածքային պահանջներ առաջադրել Հայաստանի Հանրապետությանը։ Այսօր կառավարության նիստի ժամանակ գործադիրի ղեկավարը անդրադարձավ Բասոթյա սրճարաններում ծխելու արգելքին և ասաց, որ չնայած դրան այդ երևույթը շարունակվում է, և պարզաբանում պահանջեց, վարչապետը նաև հավելեց, որ նպատակը ոչ թե քաղաքացիներին տուգանելն է, այլ այն, որ մարդիկ չծխեն։ Նույնիսկ Բասոթյա սրճարաններում ծխելու արգելքին մենք ի հեճուկս մեր կայացրած որոշմամբ տեսնում ենք, որ այդ երևույթը շարունակվում է, դրա հետ կապված ինչ պարզաբանում ունեք, պարոն նախարար։ Պարոն վարչապետ, ուրեմն 2023 թվականի հունվարի 1-ից մինչ այսօր կազմվել է ընդհանուր 7186 վարչական արձանագրություն, որից 790-ը հանրային սննդի օբյեկտների, այս շաբաթվա ընթացքում 31 արձանագրություն, արգելած վայրերում 6044 արձանագրություն, այս շաբաթվա ընթացքում 210 արձանագրություն վարչական և 352 պաշտոնատար անձի նկատմամբ այս շաբաթվա ընթացքում 15 վարչական արձանագրություն։ Պարոն վարչապետ, կակտիվացնենք, ամեն ինչ կանենք, որ ունենանք դրական արդյունքներ։ Բայց ես ուզում եմ պարզաբանել, որ մեր նպատակը տուգանքներ գրելը չի, մեր նպատակն էնա, որ մարդիկ չծխեն, և պետքա նաև այստեղ մենք կարգավորում, պատասխանատվությունը պետքա դնենք նաև սեփականատերերի և աշխատողների վրա, որպեսզի նրանք թույլ չտան։ Ընդ որում այդ քննարկումը էլի անընդհատ կար, բայց ինչ իմաստ ունի Բացօթյա սրճարանում
cam cangarul mele, ce archelvați, cangarnerul mele, archelvați, inci mastune, tehțahele, archele. Argel Gorțengener, imasta ena, zvorușul meu, meng tahori hamar, meng stehțel, discomfort. Vor harmaravet cilini, paimana, tahelu hamar. Martu zuma tahi, ce cu zum vor inca tahi, uzmeng am bolor, naravur zeverov, archela geng, ir tahelu naravuruciune. Եվ այստեղ տրամաբանությունն այն չի, բացօթյա սրճանը փակ թե բանով պատուհաններով է, թե առանց պատուհանների օդափոխության համակարգ կա, մենյուն ինչ կարգի է, այդեղ ուղի վաճառվում է, թե չի։ Մեր խնդիրն էնա, որ մարդու, ծխող մարդու համար հնարավորն է շատ դիսկոմֆորտ ստեղծենք։ Եվ իմիջայլոց ասեմ, նույն իմ սուպերմարկետային շրջայցերի պատմությունից, այդ բանն էլ չի պահվում, որ ծխախոտների ստենդները պետք է փակվեն։ Եթե չի պահվում։ Օրինակ ես այս վերջերս մի տեղ մտա, ասի, բա ինչի է բաց, աշխատող շատ ճարպիկեր ասեց, հենց նոր ծխախոտ վաճառող կար, դրա համար էի բացել եւ արագ փակեց։ Եւ բայց մյուս կողմից էլ էլի եմ ուզում ասել, մենք պետք է ոչ թե այտենց ապոկալիպտիկ եզրակացություններ անենք այս երևույթներից, այլ պետք է հետևականորեն աշխատենք այդ որոշումները իկատարածելու վրա, որովհետև մտածել, որ մարդկանց սովորությունը տասնամյակների մի որոշման բուղակի փոխվելու է, դա այդքան էլ իրատեսական չի, բայց մյուս կողմից մենք պետք է մեր հետևականությունը ի ցույց դնենք, որպեսզի դա մարդկանց մոտ դառնա սովորություն։ Որտեվ առաջին պարզա, առաջին արձագանքը դիմադրությունն է։ Մենք պետք է մարդկանց բացատրենք, օգնենք եւ նաեւ հանրային կոմունիկացիա ճիշտ վարենք, որպեսզի մարդիկ համար կառավարությունը ես ամեն ինչ իր համար չի անում։ Ի վերջո եկեք արձանագրենք, մենք մեր համար չենք անում սա։ Մենք անում ենք քաղաքացիների համար, երկրի համար, առողջության հարց է, էկոլոգիական իրավիճակի հարց է, ջրի արդյունավետ կառավարման հարց է եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ մարդիկ հենց այս տրամաբանությամբ պետք է առաջնորդվեն եւ մենք պետք է ցույց տանք մարդկանց այդ որոշումների օգտակարությունը։ Նախագիծկավորով կարգելվի պոլիէթիլենային տոպրակների եւ միանգամյա օգտագործման պլաստիկ տարաների վաճառքը։ Մանրամասները տեսանյութում։ Նախորդ օրը մտել եմ բան սուպերմարկետ եւ ինձ իմ գնաց ապրանքը տվել են նույն տոպրակով, ինչ որ տալիս էին 5 տարի առաջ։ Մինչդեռ մենք այս բանում, այս դահլիճում քննարկում էինք, որ մենք հիմա չգիտեմ ինչ հաստությունից բան տոպրակները արգելում ենք, չի լինելու, չի օգտագործվելու, ով ունի պարզաբանումը, ինչի՞ է տենց։ Ունի որը մեկը այդ հարցի պարզաբանը, համեցեք։ Բան վարչապետ, ըստ էության 19 թվի կարգավորումով, օրենսդրական փոփոխությունով 2022 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտավ կարգավորումը, առայն որ միջև արգելվում է պոլիէթիլենային տոպրակների միջև 50 միկրոն հաստության վաճառքը, եւ այստեղ կարծում եմ համայնքները ինչքան հնարավոր է վերահսկողություն իրականացրեցին, բայց սա ամբողջական արդյունք չտվեց։ Մենք հիմա նախագիծ ունենք, որով ըստ էության պոլիէթիլենային տոպրակների որևէ տեսակի վաճառքն ենք արգելելու, եւ նաեւ մեկանգամյա պլաստիկ տարաների վաճառքն ենք արգելելու, եւ հուսամ նաեւ այս որոշումով կարողանանք այս տոպրակների խնդիրը լուծել և վերահսկողությունն է, ակնկալում ենք, որ տեսչականները կանեն և արդյունքը ավելի լավ կլինի։ Շատ լավ, այդտեղ պետք է հետևական լինել։ Արարատ News AM-ի ուղիղ եթերում կարևոր լուրերն այսքանն էին, հետևեք մեր լրահոսին և եղեք տեղեկացված։ Իսկ ձեզ հետ էր Նանե Արզումանյանը։